ըստ էության ստացվում է, որ մենք իրական հերոսներին լղոզել ենք վերբալ հերոսների մեջ։ Այո, մենք եթե այդպես չլիներ, կամ այդ ինչ նորություն է, որ մի հատ էլ նորից բան են դարձրել, վիճարկման առարկա են դարձրել։ Այն որ մենք տասնյակ հազարով մարտական առաջադրանքը կատարելուց հրաժարված մարդիկ ունենք, այսինքն այդ էլ պիտի ինք ումից ենք թաքցնում, ուզում եմ հասկանամ, ումից ենք թաքցնում։ Այն որ որևէ ժամանակ, որևէ ստորաբաժանում, ի տարբերություն 44-օրյա պատերազմի, ներողություն, 4-օրյա պատերազմի, զենքի ոչ մի պակաս չի ունեցել։ Այդ փաստի հետ պետք է առերեսվենք, թե չէ։ Ոչ մեկը որևէ զենքի պակաս չի ունեցել։ Ես նախորդ անգամ էլ ասի, 2023 թվականի իրադարձությունների ժամանակ Անվտանգության խորհրդի նիստում քննարկում ա եղել եւ բնականաբար մենք տեղեկություններ ունեցել ենք, թե սեպտեմբերի դրությամբ Ղարաբաղի տիրապետության տակ ինչ զենք զինամթերք ա եղել եւ ինչ հատված է մտել պրոցեսի մեջ։ Չնչին աննկատ մասը, չնչին աննկատ մասը, եւ այս խոսույթին հակադրել զոհերի գործոնը, կներեք, այդքան է պրոֆեսիոնալ չի, ես բոլոր զոհերի առաջ ծնկի եմ գալիս եւ խոնարհվում եմ, բայց դա մեկը մյուսի հետ կապ չունի։ Նոյեմբերի 5-ին գիտեք ինչ, այդ խոսույթները, գիտեք, մարդիկ թող իրանց փախնելը, թող իրանց ճողոպրելը չկապեն իմ հրամանների հետ։ Ես նման հրամաններ չեմ տվել։ Մարդիկ ուզեցել են այդպիսի հրամաններ ստանան, ես այդպիսի հրամաններ երբեք չեմ տվել։ Այդ ով որ տենց բան ասում է, ինքը ճողոպրողների բանակից է։ Ես ներողություն եմ խնդրում բոլոր այն մարդկանցից, ովքեր իրենց քաղաքացիական եւ զինվորական պարտքը մինչեւ վերջ կատարել են, երբեմն կարող է տպավորություն ստեղծվել, ոչ թե խոսակցության մեջ ստացվում է, որ թացը չորին խառնվում է։ Ես երբեք թացը չորին չեմ խառնում եւ մարդկանց եւ իրերը կոչում եմ իրենց անուններով։ Այո, մենք ունեցել ենք վախկոտ գեներալներ, կոռուպցիայի արդյունքում գեներալ դարձած մարդ ինչ պիտի լինի։ Ծառայության արդյունքում բանում, դիրքերում, բանի պահածոների բանկաները կախել են, իրանց դղյակները Երևանի կենտրոնում սարքել, չգիտեք։ Այսինքն ինչ, բա դուք էլ ուզում եք մեր երեխեքին խաբենք եւ այդ մարդկանց, որոնք ոչ իրենց ֆիզիկական ֆորմայով կամ ընդհանրապես այդ զինվորականի տեսքա, փորները 3 մետրը դեմը գցած գեներալը ո՞րն է։ Այդ զինվորականի տեսքա ընդհանրապես։ Լուրջ եք ասում։ Այսինքն, լսեք, նախ սուրեմ, էլի զինվորական ծառայությունը ուրիշ բան է։ Զինվորական ծառայությունը պետք է ստանդարտ ունենա։ Զինվորականը պետք է ֆիզիկական պատրաստության որոշակի ստանդարտի համապատասխանի։ Բա որ հետո մարդկանց հետ բաներ են տեղի ունենում, ասում ենք, ինչի են տեղի ունեցել։ Որտեւ մարդիկ կամ ֆիզիկապես, կամ հոգեբանորեն պատրաստ չեն դրան։ Պատրաստ չեն լինում։ Ես պնդում եմ, որ մենք ունեցել ենք, եւ էսա ընթացքում կպարզվի, մարդիկ եկել են Ղարաբաղից ստեղ բան են ելնում, կներեք արտահայտության, տղամարդամիշ են ելնում, բայց բան են եղել, 44-օրյա պատերազմի ժամանակ նրանց պատմությունները, որ ուսումնասիրում ենք, մեկը խուճապ տարածող ա եղել, մեկը դասալիք ա եղել, մեկը որդուն դիրքերից փախցնող ա եղել։ Էդ հիմա հեշտ է օպերայում գալ կանգնել դոշ ծեծել։ Կպարզվի, ում որ կպարզվի, հերթով անունները կտանք, հերթով անունները կտանք, հերթով անունները կտանք եւ կդատվեն այդ մարդիկ, կդատվեն այդ մարդիկ։ Շնորհակալություն։ Եվ ես հույս ունեմ, որ Հայաստանի դատական համակարգը այդ մարդկանց հետ կվարվի այնպես, որ իրանք որ կոչմանը արժանի են, գան այդ կոչմանը հարցնեն, այսինքն շարքային։ Նրանք պետք է այդ կոչումներից զրկվեն, որովհետև այդ ուսադիրները կրելու իրավունք չունեն։